Բարի օր, հայրենակիցներ, երանի, երանի գա այն օրը, երբ մենք լավ բաների մասին խոսելու կլինենք, բայց առայժմ այս վիճակում ենք, պիտի չհուսահատվենք, չընկրկենք, եւ ես հիմա խոսում եմ մի բանի մասին, որը առերևույթ կարող է ինձ հետ է կապված, բայց այստեղ հակադարձում են ձեր իրավունքների համար իմ գործունեության դեմ։ Ո՞րն է խնդիրը։ Հայաստանը փորձում են ներկայացնել ժողովրդավարական երկիր, մինչդեռ ժողովրդավարությունը երաշխավորող հիմնական օրենքը ոտնահարում են։ Հիմա ես լուրջ հիմնավոր մեղադրանքներ եմ ներկայացրել իշխանություններին, ներկայացրել եմ հենց իրենց կառույցներին, դատախազություն, հակակոռուպցիոն կոմիտե, իրեն վարչապետին, որ դու շատ սխալ ճանապարհի վրա ես, չկարողանալով դրան հակադրվել, ճիշտ է, որոշ գործողություններ արեցին, նահանջեցին, ցրեցին հանձնաժողովը, խախտեցին իրենց իսկ նորմատիվ իրավական ակտը, հիմա էլ նոր խախտումների մեջ են մտել, գործադիրին պարտադրում են սահմանադրություն գրել, աշխարհում չլսված մի բան։ Նույնիսկ օրենսդիրից են զգուշանում, հատուկ կառույց են ստեղծում սահմանադիր ժողով, ինչևէ։ Հիմա տեսնելով, որ իմ ասածները հիմնավոր են եւ հիմնավոր լինելուց իրենք խիստ անհանգիստ են, բայց միաժամանակ իրենց այդ բռնապետական մոլուցքով, գիտեք, չէ, ճղճիմ բռնապետները ամենանողկալիներն են լինում։ Սրանք որոշել են գտնել մարդկանց ու դրանց ասել ֆաս Հայրիկյանի վրա։ Եվ գիտեք ինչ հիմնավորումով, իբր Հայրիկյանը KGB-ի գործակալներին է պաշտպանում, Հայրիկյանը KGB-ի գործակալ է։ Ինչևէ, ազնիվ մարդիկ դրան արձագանքեցին, բայց այն թափթփուկները որ կային ու խոսում էին, թափթփուկները ես ասել ես ինչ նկատի ունեմ։ Եթե դու ասում ես, գիտեք, Հայրիկյանը ինձ կասկածելի է թվացել որպես KGB-ի գործակալ, վերջ, այդ մարդը թափթփուկ է։ Հայրիկյանը միակ մարդն է ձեզնից հայերից այդ տականքներ, որ 18 տարի անց է կացրել բանտերում ու չի կոտրվել։ Այն աստիճանի է կոմունիստական բռնապետության գաղտնի ոստիկանությանը հոգնեցրել, որ վերջում որոշել են բռնի արտաքսել։ Հատուկ օդանավով Երևանից տարել են Մոսկվա, Մոսկվայից էլի հատուկ օդանավով Եթովպիա։ Մենակ թե պրծնեն Հայրիկյանից։ Հիմա դուք դրա մասին ասում եք, բայց ինչևէ։ Եվ գիտեք, մարդկանց են ներգրավել։ Մեկը այն Խուրշուդյանը, որի մասին ասում եմ, ես ընդհանուր առմամբ լավ տպավորություն ունեի։ Առանձին բացասական դրսևորումները գիտեմ, դե գիտեմ որտեղից էր դա գալիս նաև այդ, երբ մտնում են քաղաքականություն եւ զգում են, որ իրենք շատ պուճուրիկ են, այդտեղ փորձում են ինչ-որ բաներ գտնել։ Մեկ էլ արեք են Ստոպիկ կա մի հատ, Ստոպիկ Սաֆարյան, Սաֆարով, ինչ հետաքրքիր է, որ դրա ազգանունը է այն հայ սպային սպանածին նման։ Դրա ինչ լինելը, ճղճիմ լինելը բոլորս գիտենք, մանավանդ այն մահափորձի ժամանակ ինքը հիշում եք, որ 13 թվականի մահափորձից հետո ես երբ բարեհաջող վերադարձա վիրահատություններից, բնականաբար ընկերներս մատաղ էին արել եւ սա ելույթ ունեցավ, թե ախր այդ ինչ բան է, Հայրիկյանը պետության փողերով գառ է մորթել, այ ողորմելի, այդտեղ հասկացա, որ դա ողորմելի ճիճու է։ Հայկական ավանդական միջոցառումն անգամ այնպես ներկայացրեց, իհարկե խայտառակ արեց իրեն, հիմա նաև դրա միջոցով այդ տեսակ ճիճուներին մեջտեղ են գցել ազնիվ մարդիկ, ձեզ մոլորեցնելու համար։ Այս ամեն ինչը նրա համար է արվում, որ Հայրիկյանին լռեցնեն, որովհետև ես այնպիսի փաստեր եմ ներկայացրել, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր արդարադատության նախարարները պիտի կանգնեն դատարանի առաջ։ Սրանք ինչ անեն, արեք ֆաս ասենք մեր շնիկներին, թող գնան Հայրիկյանի վրա եւ ինչով մեղադրենք այն բանում, որում ինքը ոչ միայն անխոցելի է, այլ օրինակ է եղել։ Այս պահին ես հիմա չեմ ասի, բայց մտեք համացանց, գրեք «Военнопленный секретарь. Повесть о Պարույրի Այրիկյանը», 85 թվականին լույս տեսած գիրք է։ Եվ դուք կտեսնեք, թե 27 տարեկան հասակում Հայրիկյանը ինչևէ, իմ գործունեության միջազգային տեսանկյունից կտեսնեք։ Շատ բաներ կա ասելու, բայց իմ չափ բռնադատման տարիներ որևէ հայ չունի։ Բռնադատվել եմ 20 տարի 3 ամիս, որից 18 տարի բանտ ու աքսոր։ Անցած օրը մի փաստաբան գրում է, որ ես 5 տարի եմ եղել պատժաբանտերում, այդպես չի, ես եղել եմ 33 ամիս, բայց եղել եմ նաև 300 օր կարցերներում։ Հիմա հրաշքով կենդանի եմ մնացել եւ այս տականքներին հանձնարարված է ասել, որ Հայրիկյանը KGB-ի հետ կապված է կամ ուրիշ այլանդակություններ։ Հասկացեք, որ սա իմ դեմ չի ուղղված, ուղղված է ձեր իրավունքները պաշտպանողի դեմ։ Եւ այն մարդիկ, ովքեր որ տրամադրված էին աշխատելու, այս վերջին շրջանում շատ են ինձ դիմում, դա սարսափեցրել է այս ողորմելիներին։ Սրանք հասկանում են, որ Հայրիկյանը 1000 հոգով կարող է անել այն, ինչ ուրիշները 100 հազար հոգով չեն կարողացել անել։ Ինչևէ, նկատի ունեցեք, որ այդ բամբասանքների ալիքը արհեստականորեն տարածվում է եւ տարածվում է Ստոպիկ Սաֆարովի, Սաֆարյանի, հա, Սաֆարյան, այդ են բանը չի։ Դրա նմանների խեղկատակ ելույթներով։ Ինչ վերաբերում է այն հարցին, որ իրենք շահարկում են, հա, գնաց էս ինչ լրագրողի մոտ, գնաց էն ինչ լրագրողի մոտ, այ ճիճուներ։ Քաղաքական գործիչը չպետք է վախենա ուղիղ եթերում հանդես գալուց։ Դա է կարգը։ Եթե վախենում է, նշանակում է ինքը վախենալու բան ունի։ Ես ում մոտ էլ որ գնում եմ, իմ ասելիքն եմ ասում։ Եվ ոչ մեկին էլ գնահատական չեմ տալիս։ Իրենք իրենց գնահատականը կտան իրենց հարցերով։ Ինչևէ, եւ երկրորդը թե բա ինչու է ԿԳԲ-ի ագենտի պաշտպանում։ Ես ոչ մի ԿԳԲ-ի ագենտի, ԿԳԲ-ի ագենտ լինելու համար չեմ պաշտպանել ու չեմ պաշտպանի։ Կարող եմ հասկանալ, աչք փակել, ներել, ասել լավ, ճնշել են մարդը, չի դիմացել, բայց ես գործերի համար եմ մեղադրանք ներկայացնում։ Իսկ երբ քրեական կասկածելի գործարքների մեջ խառնված մարդիկ համարձակվում են սրբություններից խոսել, երբ իբր թե քրիստոնեության անունից գնում են հայկական քրիստոնեական գլխավոր կառույցի վրա, ես ասում եմ կանգ առեք, ապիկարներ։ Դուք չգիտեք, որ իշխանությունը Աստծուց է, եւ չգիտեք, որ հայ առաքելական եկեղեցին հայկական ամենակայուն կառույցն է։ Մի փորձեք պղծել ձեզնով դա։ Դա ասել եմ ու էլի կասեմ, ինձ ոչ ոք բարդույթավորել չի կարող։ Դուք միայն կարող եք բացահայտել ձեր ճիճվական էությունը։ Մարդիկ, ես այն չի ասեցի ես բոլորը, որովհետև ի վերջո դա ձեզ է հասցեագրված, ձեզ ճնշելու համար է արվում։ Ու դա պիտի միասին հաղթահարենք։ Եվ թող Աստված ինձ օգնի համբերությամբ ու սիրով վերաբերել բոլոր բացասական դրսևորումների պայմաններում։